Շնորհակալություն դիտելու համար, բարի դիտում, լայքեր, բաժանորդագրվեք և նոր հետաքրքիր պատմություններ կպատմեմ հայ ազգի մասին։ Այրի ջար տալուց արաբներին, արաբները փախան ու ապաստան գտան Ռշտունի գավառի Գուկանք ավանի հայկական եկեղեցում։ Նրանք հայ զորականներից խնդրեցին ողորմելու իրանց ու թույլ տալ, որ հանձնեն թալանը, զենքերը և հեռանան Հայաստանին։ Ուշագրավ է հայ զորականներին առաջնորդ Սմբատ իշխանի պատասխանը. «Մենք սովոր ենք Տիրոջից, թե ողորմություն արժանի է ցույց տալ ողորմածներին, իսկ դուք անողորմ ազգ եք ու արժանի չեք ողորմածության։ Ողորմածությունը ողորմածներին»։ Սա քրիստոնյա հայ զինվորականների կարևորագույն սկզբունքներից էր, որից չգիտես ինչու նահանջեցինք հետագա դարերում։